Ողջունում եմ ուժեղ երևանցիներին։ Երևանցիներին, ճիշտն ասած, շատ բան չունենք ասելու։ Երևանցիներին ասելու ենք՝ գնացեք ընտրության։ Բոլորս այս 10 օրվա ընթացքում կոչ ենք անելու երևանցիներին, որ բոլորը գնան ընտրության, առավել ևս երիտասարդներին։ Բոլորը պետք է հասկանան, ինչ կարևոր գործ ենք մենք անում ձեզ հետ։ Տեսնում եք ինչ են անում մեր ժողովրդի գլուխը, ամեն օր ձերբակալություններ, մարդիկ, ովքեր այսօր նվաստացած չեն, դուխ ունեն, պայքարում են իրենց հայրենիքի համար, դարձել են այս իշխանության թշնամիները։ Սրանք հաճույք են ստանում մարդկանց ցավ պատճառելուց, բայց ես վստահ եմ, երևանցիների վրա դա զրո ազդեցություն է ունենում, քանի որ իրոք երևանցիները հենց առաջի օրից մեր կողքին էին, ես դա զգում էի նույնիսկ բանտի խցում, ու մեր տղաներին, ովքեր այսօր ուղարկում են կամ բանտ, կամ տնային կալանքի տակ են մնում, բոլորը ավելի են ակտիվանում, պատկերացրեք, որ նույնիսկ բանտի խցից բոլորը պայքարի մեջ են, որովհետև բոլորը հասկանում են, որ սա մեր վերջին շանսն է։ Դուք պատկերացրեք, հիմա եթե մենք չենք պայքարում, չկա ոչ մի ուժ, որ կարողանա այսօր այսքան պինդ, այսքան համառ, այսքան էֆեկտիվ պայքարի այս իշխանության դեմ։ Մենք ընդամենը 7 ամսվա կուսակցություն ենք և 7 ամսում հաղթող կուսակցություն ենք դառել։ Մեկ քայլ ենք հաղթանակից, մի քիչ որ դուք հիմա ավելի ակտիվ, ավելի համառ այս 10 օրը պայքարեք, հասկացնեք մեր ժողովրդին, որ իրենք ընտրում են հայերի և ադրբեջանական իշխանության միջև։ Մենք ունենք Ալիևի մարզպետը Հայաստանում, ով քանդելու է մեր երկիրը։ Հիմա նրանք էլ ամեն օր հայտարարում են, որ իրենց դուր է գալիս Երևանը։ Մենք այդպիսի խոսույթ, բոլորդ հիշում եք, նույնիսկ նախկինում չի եղել։ Սրանք ամեն ինչից վախենում են։ Երեք անգամ արդեն տապալել է, հիմա էլ ոչ մի բան չի անում, ոչ մի քայլ չի անում, որ գոնե պայքարի սրա դեմ։ Եվ վստահ եղեք, բացի մեզանից ոչ մեկը չի կարող լուծել այս հարցը։ Մեր ազգի, մեր ժողովրդի ամենակարևոր հարցն ենք մենք լուծում սրանով։ Մենք պարտավոր ենք հաղթենք, մենք պարտավոր ենք կանգնեցնենք Փաշինյան-Ալիև տանդեմին, որովհետև այս ժամանակահատվածում իրենք այնքան են ինտեգրվել իրար մեջ, որ հիմա նույնիսկ չենք կարող տարբերել։ Ալիևն է այսօր ղեկավարում Հայաստանը, թե Փաշինյանը, ամեն ինչ թելադրվում է Ադրբեջանից։ Ինչ իրենք զարթնեցին, հայտարարեցին, այս իշխանությունը պարտավոր է ամեն ինչ անել, որպեսզի չնեղացնի իրենց շեֆին։ Դա մեզ դուր չի գալիս, վստահ եմ, առաջին հերթին երևանցիներին դուր չի գալիս։ Այսքան տարիների ընթացքում երևանցիներդ լավ կարող եք բնութագրել այս իշխանությանը։ 8 տարի լինելով իշխանության, գոնե կարող են ցույց տալ մեկ բան, մեկ կարևոր ինչ-որ օբյեկտ, որ իրեն ժամանակ կառուցվել է Երևանում։ Ոչ պետությունը, ոչ քաղաքապետարանը իրենց ահռելի բյուջեներով, ամեն տարի միլիարդ, միլիարդ ու կես պարտք վերցնելով չի կարող լուծել Նուբարաշենի աղբանոցի հարցը։ Դուք հիշում եք ամառը քամիների ժամանակ ինչ հոտեր ա լցվում Երևանում, եւ այս մարդիկ 8 տարի այս խնդիրը ունենալով գոնե մեկ լուծում չառաջարկեցին։ Դուք կարող եք վստահ ասել բոլոր երևանցիներին, որ մենք ամենաշատը 2 տարում լուծելու ենք այդ խնդիրը, որովհետեւ դա երևի ամենակարևոր խնդիրն է երևանցիների համար։ Տրանսպորտի վիճակը, տեսնում եք ինչ է կատարվում, ոչ փողոցներ են սարքում, ոչ այգիներ են սարքում։ Ես կարող եմ հիմա հենց ձեր դեմը կանգնած համարձակ ասեմ, դուք մի պահ, որ գնում եք տուն, սկսեք հիշել, մենք որպես մասնավոր մարդիկ, որպես մասնավոր ձեռնարկություն, ինչեր ենք արել Երևանում, ինչ են արել իշխանությունները Երևանում, ինչն են երևանցիները այսօր սիրում։ Դալմա Գարդենն են սիրում, Հյուսիսային պողոտայի փողոցն են սիրում, փողոցը։ Ազնվորեն եթե ասենք, շենքերը կառուցել է Քոչարյանը, բայց փողոցը, ինչը որ երևանցիները ավելի շատ են սիրում, մեր ներդրումներով է արվել։ Մալիբուի այգին, Ռիո Մոլը, Տաշիր Արենան, Տաշիր առևտրի կենտրոնը։ Ես մի քանի բան թվեցի, հիմա թող իրենք ասեն մեկ հատ։ Այսինքն մենք որպես մասնավոր կառույց ամենակիչը 10 անգամ ավելի շատ բան ենք արել Երևանի համար եւ երևանցիների համար, քան ամբողջ պետական բյուջեն եւ ամբողջ քաղաքային բյուջեն։ Եւ դեռ անելու ենք, ես նույնիսկ չեմ խոսում, դա ավելի մեծ գումարներ ենք ներդրել, բայց դուք դա չեք տեսնում։ Մենք Երևանի էլեկտրական ցանցերի արդիականացման վրա ծախսել ենք մոտավորապես 400 միլիոն դոլար։ Դուք պատկերացնում եք, իսկ իշխանությունը 100 միլիոն դոլար 8 տարվա մեջ Երևանի վրա չի ծախսել։ Դե թող ասի, ես ասեցի մեր արածը, մեր թվերը։ Թող հիմա ինքը ասի, Հայաստանի իշխանությունը ինչքան գումար է ներդրել Երևանի զարգացման վրա, եւ եթե կասի թվերով, թող ցույց տա ինչի վրա։ Այսինքն բացարձակ այս մարդիկ երևանցիների մասին չեն մտածել, չեն ստեղծել մի հատ այգի, որ քաղաքը ինչ-որ ձևի հովացվի եւ մարդիկ հովտեղ ունենան ման գալու։ Ոչ մի բան չեն արել։ Դրա համար մենք ձեզ հետ միասին Երևանի համար անելու ենք ծրագիր, եթե Հայաստանում ապրում է 3 միլիոն մարդ, ուրեմն մենք տնկելու ենք 3 միլիոն ծառ։ Դա լինելու են շատ ժամանակակից այգիներ, որ ոչ միայն ման գալու համար, այլ նաև կոմերցիոն բնույթ են ունենալու, որ մարդիկ այդ այգիներում զբաղմունք էլ ունենան, ոչ միայն քայլեն մի ծերից մյուսը, բոլոր ատրակցիոնները, ժամանակակից ատրակցիոնները, ինտերակտիվ ատրակցիոններ, մի քիչ փոքր չափսերի Դուբայ ենք սարքելու, վստահ եղեք, մենք արդեն նախագծեր անում ենք, որ ամեն ինչ լինի Երևանում, քանի որ դուք գիտեք եւ լսել եք, որ մենք հայտարարել ենք մասնավոր ներդրումներով 1 միլիարդ դոլարի ծրագիրը Հայաստանի համար տուրիզմի զարգացման մեջ, որից 500 միլիոնը մենք տրամադրում ենք Երևանի զարգացմանը։ Դա նոր հյուրանոցներ, նոր ժամանակակից այգիներ, որ դարձնենք Երևանը շատ գրավիչ մնալու համար։ Հիմա սրանք հայտարարում են ամեն օր, որ իրենք հասել են 2 միլիոն 300 հազար տուրիստի, բայց այդ տուրիստներից ընդամենը 800 հազարն են, որ մնում են Երևանում։ Մնացածը աերոպորտից տրանզիտ թռնում են Թուրքիա, Դուբայ, իրենք դա գրում են իրենց վրա, որ իրենք տուրիստներ են բերել։ Բայց նույն ժամանակահատվածում Վրաստանը հասավ տուրիզմի մակարդակով 8 միլիոնի։ Հասկանում եք, երբ իշխանություն կա, երբ իշխանությունը հասկանում է ինչ է անում, երբ իշխանությունը կարողանում է անել, շատ արագ ամեն ինչ զարգանում է։ Մենք զարգացման մասին ենք, իրենք կործանման մասին են։ Մենք մարդկանց կյանքերի մասին ենք, իրենք մահերի մասին են խոսում։ Դուք նայեք, ընտրական պայքար է, վարչապետի նախընտրական պայքարը։ Առավոտից երեկո մահերից է խոսում։ Այս մարդը չունի բան ասելու, չունի բան ասելու երևանցիներին, չունի բան ասելու շիրակցիներին։ Աղքատության մակարդակը երկրում մարզերում հասցրել է մինչև 40%, իր ծննդավայրում է հասցրել 40%։ 8 տարվա ընթացքում 20-ից դառել է 39%։ Ես ուզում եմ ամենակարևորը դուք վստահ լինեք, ամենակարևորը չվախենաք, որովհետև վախենալու բան չկա, քանի որ մենք պայքարում ենք փոփոխություն բերելու համար, մենք պայքարում ենք ադրբեջանցիներին կանգնեցնելու համար, եւ վստահ եղեք, մենք կանենք դա, մենք կհաղթենք եւ կանգնեցնելու ենք Ալիևին։ Չի կարող այսպես լինել, որ մեր նվաստացած ղեկավարը ամբողջ ազգին տրամադրում է, որ իրենք բոլորը նվաստացած են։ Եվ շատ մարդիկ, շատ վտանգավոր է, որ դրան հավատացել են, որ մենք ուրիշ ելք չունենք, որ մենք միշտ պարտավոր ենք խեղճ լինենք, պարտավոր ենք աղքատ ապրենք, պարտավոր ենք Ալիևին լսենք, պարտավոր ենք Էրդոգանին լսենք։ Մենք կողմ ենք լավ հարաբերություն ունենանք թե Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ եւ ամեն ինչ կանենք, որ ունենանք։ Մենք կողմ ենք լավ հարաբերություն ունենանք Եվրոմիության հետ եւ ամեն ինչ կանենք, որ ունենանք լավ հարաբերություն, քանի որ մենք հարաբերությունը հասկանում ենք դա ինչ է։ Հարաբերությունը, երբ որ այդ հարաբերությունից երկու կողմը գոհ են, երբ դու հարաբերություն ես կազմում, մենակ կատարողի դերում ես, դա հարաբերություն չի, դա ազգի ողբերգություն է, որ իր ղեկավարը այսպես, այս կեցվածքով մեր երկիրը տանում է իր հետևից, աղքատացնելով մարդկանց, որ ընտրությունների դեմը 10,000 դրամ կբարձրացվի թոշակները, թոշակառուները կզգան իրենց երջանիկ, չեն հասկանում, որ 10,000 դրամ բարձրացնելով մեկ ամսվա ընթացքում այնպիսի գնաճ բերեցին, որ այդ 10,000 դրամը արդեն գոյություն չունի։ Իրենք դա գնաճով են կարգավորում։ Ինչքան ուզես կարելի աշխատավարձ բարձրացնել, բայց գնաճով հաջորդ օրը կարգավորել։ Դա չեղավ, մարդիկ դրանից չեն օգտվում, մարդիկ դրանից տուժվում են։ Դրա համար ես կուզենայի դուք շատ վստահ լինեք, առաջին հերթին դուք վստահ լինեք, որ դուք կարող եք անել, մեր ուժը կարող է դա անել, մենք միասին կարող ենք դա անել, որտեղ մենք ունենք բոլոր հնարավորությունները անելու, ինչը որ ոչ մի ուժ չունի, չկա այդպիսի ուժ։ Ես վստահ ասում եմ, չկա այդպիսի հայ մարդ, որ կարող է նույնիսկ 50% անի, ինչը որ մենք կարող ենք անել մեր երկրի համար, մեր քաղաքի համար։ Դրա համար դուք վստահ եղեք, ինչ մենք ասում ենք, մենք անելու ենք։ Ես ապրել եմ եւ մի բանի համար եմ հպարտացել, որ չկա աշխարհում մի մարդ, որ գա ինձ ասի՝ դու այս մի բանը մի տեղ ասել ես ու չես արել։ Հիմա էլ ենք շատ Շատ բարձր նշաձող ենք դրել։ Ես պարզ ասեմ, 5 տարում 300 հազար աշխատատեղ ստեղծելը, դա իրոք նույնիսկ աշխարհի մասշտաբով հեշտ գործ չի, բայց ես դրել եմ այդ նշաձողը, որ պայքարենք ու հասնենք դրան, որովհետև ամեն ինչը սկսվում է դրանից։ Իրենք ամբողջ տնտեսության մեխանիզմը կառուցել են պարտք վերցնելու վրա։ Եթե մեզ պարտք չտան, ուսուցիչները աշխատավարձ չեն ստանալու, բժիշկները չեն ստանալու, այսինքն ոչ մի բան չի լինելու։ Եվ ինչ են արել այդ պարտքերը, ինքը հայտարարեց, որ զենք ենք առել, հիմա տեսնենք ինչ են առել ու ինչքան են առել։ Ամենակարևորը, մենք ձեզ հետ հնարավորություն կունենանք ճշտենք ինչ գներով են առել։ Եթե ոնց որ դեղերն են երեք անգամ թանկ գնում ու բաժանում ժողովրդին ու դրանով հպարտանում, ես վստահ եմ, նույն պատմությունը մենք զենքերի մեջ էլ կտեսնենք։ Դրա համար ամեն ինչը ուսումնասիրելու ենք, ամեն ինչը մեր ժողովրդին ցույց ենք տալու, որ եղել է իշխանություն, որ ոչ միայն պատերազմներ է բերել, պատերազմներ է պարտվել, այլ մսխել է մեր բյուջեն, լապել է մեր բյուջեն։ Մենք ամեն ինչը ձեզ հետ միասին ցույց ենք տալու մեր ժողովրդին։ Ուրիշ տարբերակ մենք չունենք, բայց մենք զարգացնելու ենք մեր երկիրը ճիշտ ուղղությամբ, ճիշտ կառույցներ ստեղծելով, ճիշտ ներդրումներով։ Երևանը մենք այնպես ձեզ հետ միասին պետք է անենք, որ ամբողջ աշխարհի հայերի հպարտությունը դառնա։ Եվ այնպես պետք է անենք, որ աշխարհի հայերը գոնե մի քանի անգամ տարին այցելեն Հայաստան, այցելեն Երևան, բայց արագությունը մենք Երևանով կարող ենք ապահովել, որովհետև մարզերը այնպիսի ծայրահեղ ծանր վիճակի են հասցրել, մի քիչ ավելի շատ տարիներ կպահանջվի։ Երևանը ինչ որ բազա ունի, բայց բազան իրենք չեն ստեղծել։ Երևանը հնուց տարածաշրջանում հաստատ եղել է ամենասիրուն քաղաքը, բայց հիմա նայում եք, դուք կարող եք նայել, հարևան երկրների մայրաքաղաքները, չեմ ուզում ասեմ 10 անգամ, բայց մի քանի անգամ արդեն առաջ են անցել։ Մենք ամենասիրուն քաղաքը ունեինք, բայց ոչ մի բան հետաքրքիր, սրանց կառուցած շենքերին նայեք, էլի, որ նույնիսկ քաղաքի կենտրոնում մարդու լացելն ա գալիս, տեսնում ես ընդամենը ֆասադ, պետք էր սիրուն ֆասադ, որ կոպեկների հարց է, բայց սրանք ոչ մի բան չեն հասկանում, սրանք արագ են իրանց, գիտեք ինչն են սիրում, անեն, վերցնեն, հաստատեն, ով ինչ ուզում ա, անկապ շինարարություն, ոչ մի կոմպլեքսներ չի ձևավորվում, իրենց ինֆրաստրուկտուրաները չի ձևավորվում։ Քաղաքի կենտրոնից դուրս գալը ժամեր ա տևում, որովհետև չի կառուցվում փողոցներ, ոչ մի բան չեն անում այս մարդիկ։ 8 տարի կանգնեցրին Երևանի զարգացումը։ Մարդկանց թվում է, հա, շենքեր սարքում են, բայց դա մասնավոր մարդիկ սարքում են, դա էլ այնքան անկանոն, ով որտեղ տեսնում է մի հատ շենք խցկում, ոչ մի հաշվարկ չկա, էներգետիկան կհերիքի թե չէ, ջուրը կհասցնեն այդ շենքին թե չէ, ճանապարհը կմոտենա թե չէ։ Մի հատ շենք բարձրացնում են, հետո ամբողջ ժողովուրդը քաղաքի կրակն ա ընկնում սրանց արած քայլերի։ Դրա համար մենք շատ գրագետ ամեն ինչ բերել գցելու ենք իր տեղը, դուք չկասկածեք։ Առաջի հերթին մենք ձեզ հետ միասին ամսի 7-ին տոնենք մեծ հաղթանակ։ Մեծ հաղթանակը գիտեք ինչ է, որ մենք առանց կոալիցիա գնում հաղթում ենք։ Այնքան ենք մոտեցել այդ հաղթանակին, ընդամենը մեր ջահելներին ոգեշնչելով, տանելով ընտրատարածք, մենք հաղթանակը հենց հիմա էլ ունենք, վստահ կարող եք լինել, չնայեք կելապ, մելապ ինչ են գրում, դա պատվիրված հարցումներ է, մենք ունենք ճիշտ հարցումները, մենք տեսնում ենք ամեն ինչ, դուք դրանում վստահ եղեք ու ընտրության օրն էլ կհամոզվեք, միայն դրանով մենք կարող ենք կանգնեցնել այդ 300,000 ադրբեջանցիներին, ուրիշ տարբերակ մենք չունենք։ Մեր երկրի հայաթափման հարցը մենք պետք է կանգնեցնենք։ Այսօր մենք տնտեսական ծրագրեր, ամեն ինչ ասում ենք, ժողովուրդն էլ չի կասկածում։ Մենք հարցումներով տեսնում ենք, որ առելի մեծամասնությունը մեզ վստահում է, որ մենք տնտեսությունը կարգավորենք։ Նույնիսկ ՔՊԱ-ականներն են վստահում։ Ազնվությամբ եմ ասում, իրենք էլ են մեզ վստահում, բայց դա էլ է գնում երկրորդ պլան։ Երբ կանգնած է հարցը մեր ազգային ինքնության պաշտպանության, մեր եկեղեցու պաշտպանության հարցը, մենք պետք է ձեզ հետ լուծենք գլխավոր հարցը, որ Փաշինյանը չկարողանա Էջմիածինը կործանի։ Հազարավոր տարիներ թուրքեր, պարսիկներ, ոչ մեկը չեն մոտեցել Էջմիածին, այս մարդը ոստիկանությունով ու ԱԱԾ-ով բոլորիս աչքի առաջ հարձակվեց Էջմիածնի վրա։ Սրանից հետո ես չեմ պատկերացնում ինչ հայ մարդու ձեռք պետք է գնա քվեարկի դրանց օգտին։ Այս սա ես կցանկանայի եւ կխնդրեի, որ այս օրերին դուք լսեցնել տաք մեր ժողովրդին, որ խնդիրը ինձ իշխանություն տալը չի։ Ես ինչքան իշխանություն ինձ պետք է, վստահ եղեք, Հայաստանի ղեկավարի շատ իշխանություն միշտ եմ ունեցել։ Միշտ։ 30 տարեկանից հետո ունեցել եմ։ Բայց հիմա մենք պետք է ունենանք պետության հնարավորությունները, որ կանգնեցնենք ադրբեջանցիներին եւ զարգացնենք մեր պետությունը, որովհետեւ մենք տեսանք, տարիներ անցան, աղքատությունը ահավոր տեմպով աճում է, մարզերի հայաթափումը ահավոր տեմպերով աճում է, եթե գոհար ունես ներկայացնելու, կարող ես ներկայացնել ինչ է կատարվում մեր երկրի հետ, որ դուք պատկերացնեք ինչ վիճակի ենք մենք հասնում։ Եւ քայլ ա մնում, որ մենք արդեն էլ հետ բերելը շատ դժվար է լինելու։ Առաջինը, օրինակ, դեմոգրաֆիան, ժողովրդագրությունը, մեր բնակչության աճը, մեր առօրյայում կարող է դա բացահայտ չի երևում, բայց մեր երկրում բոլորդ է ձեր շրջապատներում համոզված եմ նկատել եք, հա, ամուսնալուծությունները շատացել են, ամուսնությունները պակասել են, մարդիկ ավելի քիչ երեխա են ունենում ու ամենավատ ցուցիչը հենց Երևան քաղաքում է։ Ամենաշատը անկում է ապրել երեխաների ծնունդը մեր մայրաքաղաքում, ինչը ողբերգական հետևանքներ ունի մեր բնույթի ազգերի համար, որովհետև նույն հակառակորդ Ադրբեջանում բոլորս գիտենք, հա, ինչպիսի բնակչության աճ է գրանցվում ու մեր երկրում պետք է խթանվի։ Ու պատահականը չի, հա, երևի բոլորը ծանոթ եք պարոն Կարապետյանի առաջարկը հեղափոխական 4-րդ եւ 5-րդ բալիկների համար, այն գաղափարը, որ մենք ազգային վերածննդի հիմնադրամ ենք ստեղծելու ու ընդամենը 30% ծանրաբեռնվածություն ենք դնելու մեր պետության վրա։ Դրա համար շատ գործ ունենք անելու եւ ամենավտանգավորը ինչն է, որ մեր հիմնական ընտրողները, որ մենք հարցումներով տեսնում ենք, դա Արաբկիրի շրջանն է, կենտրոնն է, կենտրոն շրջանը։ Նու բոլոր ձեր շրջաներում մեր վիճակը իրոք շատ լավ է, բայց վտանգ կա, որ այդ շրջաների մարդիկ չեն գնում ընտրության։ Դրա համար մենք այս 10 օրը ունենք ձեզ հետ երկու բան ասելու։ Գնանք ընտրության, թե չէ կընտրեն ադրբեջանցիները։ Երկրորդը՝ պետք է կանգնեցնենք 300,000 ադրբեջանցիներին։ Այս խոսույթն է հիմա կարևոր։ Արդեն տնտեսական մասով մեզ մարդիկ վստահում են։ Ես ասեցի, նույնիսկ ՔՊԱ-ականներն էլ են մեզ վստահում, որ պատկերացնեք, մեզ 4 անգամ ավել են վստահում, քան Փաշինյանին։ Բայց գլխավոր հարցը նույնիսկ սա չէ։ Այդ մասով ես ձեզ խոստանում եմ, դուք էլ հանգիստ կարող եք բոլորին խոստանալ։ 5 տարին մեզ հերիք է լինելու ունենանք որակապես ուրիշ քաղաք, տարածաշրջանի լավագույն քաղաքը, նորից հայ ազգը հպարտանա իր մայրաքաղաքով, ամբողջ աշխարհի հայ ժողովուրդը հպարտանա իր մայրաքաղաքով։ Դա մենք, վստահ եղեք, ապահովելու ենք։ Հիմա ամենակարևորը՝ մենք պետք է կանգնեցնենք սրանց շատ վտանգավոր քայլերը։ Երևանը եթե այսօր թվում է թե չի հայաթափվում, դա ոչ թե Երևանի ծնունդներով է ավելանում, այլ ընդամենը շրջաներն են հայաթափվում, ժողովուրդը գալիս են Երևան, որովհետև մի թեթև աշխատատեղեր Երևանում կան, մարդիկ ինչ-որ ձևի իրենց գլուխները պահում են, բայց դա շատ վտանգավոր քայլ է։ Դուք բոլորը ձեր վրա զգում եք, որ արդեն Երևանը խեղդվում է, ոչ մի համակարգ չի աշխատում, տրանսպորտը չի գործում, հոսանքի անջատումները, հեսա Դավիթը կասի պատճառները։ Դա նրանից է, որ բերել են մի քանի տարվա մեջ մի հատ Վանաձոր, մի հատ էլ Գյումրի խցկել են Երևանի մեջ, չկառուցելով ոչ մի ինֆրաստրուկտուրա։ Այսինքն Երևանի ամբողջ համակարգը 65 թվականներին է եղել կառուցված։ Ու պատկերացրեք, հիմա սրանք բերեցին, լցրեցին, հաշվարկ չանելով, հոսանք կա, գազ կա, չկա, հետո էլ կանգնում են, թե անջատումներ կա։ Բա ի՞նչ պիտի լինի, եթե չի էրիկում, եթե այդ կաբելները նախատեսված չեն այդքան հզորության համար, եթե այդ կայանները նախատեսված չեն այդ հզորության համար, Դավիթը ի՞նչ մեղք ունի դրանում։ Դե հիմա վերցրեցին, փառք Աստծո, արդեն 1 տարի հանգիստ կառավարում են, գցել են լրիվ ոտքներին, ափսոսում ենք, որ հաշվեք, մեզ քանի տարի հետ գցեցին, Դավիթ։ Այն ինչ արեցին, չարչարվեցին, միանգամից հետ շպրտեցին եւ հələ կարող է մի հատ էլ ավելի հետ շպրտեն, գնանք 70-ական թվականները։ Կա լավ եւ վատ աշխատանք, ոնց ենք մենք ներկայացնում մեր ծրագրերը, ինչքան ինքնավստահությամբ ենք ներկայացնում, ինչքան հավատ ենք ներշնչում մարդկանց մոտ։ Իսկ մենք անցյալ ունենք, արած գործեր ունենք, որ կարող ենք մարդկանց հեշտ ցույց տալ։ Իրենք ոչ մի բան չեն կարող ասել, մենք սա արել ենք։ Ինչ ասեն, Արցախը տվել ենք, Արցախը հայաթափել ենք, ինչ պիտի ասեն։ Մեր հայկական հողերը նվիրել ենք ու մոռացել ենք, իրենք ու բարոյականության լրիվ նորմերը անցել են։ Հասկանում եք, չկա էլ ինչ որ չափ չկա, որ ասենք այս իշխանությունը հələ էլի բան ունի անելու։ Դրա համար դուք գիտեք, որ միայն մենք ենք ի վիճակի կանգնեցնենք սրանց։ Եթե չարեցինք, իրոք մենք ունենալու ենք դժբախտ, դժգույն Հայաստան։ 5 տարի, 10 տարի հետո էլի կելնի, կհայտարարի, եթե մենք հիմա իրեն չկանգնեցրինք, լավ իմացեք, ինքը երկար է գնալու, որովհետև արդեն Ալիևն ու Թուրքիան էլ կյանքում բաց չեն թողելու այս երկիրը։ Հազիվ ինչ որ իրենք ասում են, ինքնիշխանություն ունենք, չնայած այս վիճակին, որ գցել են երկիրը, ու վասալային վիճակը, վասալային, սա դաժե այն որ ասում ենք մարզպետ, դա շատ մեծ խոսք է իր համար։ Մենք պատկերացրեք ամբողջ մեր պետությունը, 10 միլիոնանոց հայությունը կախված է Ալիևի տվյալ օրվա տրամադրությունից։ Ինչ ոտքից զարթնեց, այդ ոտքից հայտարարություն կանի, հետո հետևողական կանի իր քայլերը։ Դրա համար փոփոխություն ա պետք, որ մենք իրա մարզպետին ուղարկենք իրեն, թող վերցնի տանի, մենք դեմ չենք, հանգիստ էլ ճանապարհ կտանք, թող տանի։ Մենք նորմալ վերցնենք, զարգացնենք մեր պետությունը։ Հիմա Դավիթն էլ կներկայացնի ընդհանուր վիճակը։ Ունենք ֆիշկա, որը ոչ ոք չունի։ Թող չնեղանա ոչ մի քաղաքական ուժ։ Ամենայն հարգանքով բացի ԿՊ-ից։ Ոչ մեկ թող չնեղանա, բայց մենք ունենք ֆիշկա։ Մենք ունենք ղեկավար, մենք ունենք առաջնորդ, որի հետ կապված գլուխդ բարձր ես քարոզում։ Չի եղել, օրինակ, ես 10 տարի Սամվել Սարգսիչի ենթակայությամբ աշխատում եմ եւ ինքն էլ ինձ թույլ ա տվել ունենալ այն հարաբերությունները իր հետ, որպես այսպես կրտսեր ընկերոջ։ Չի եղել մի դեպք, որ ես մի տեղ մի հատ բան ասեմ, ինձ ասեն, չէ, Կարապետյան Սամվել, այս բանը սենց ա ասե կամ այս բանը սենց ա արե։ Անկեղծ եմ ասում։ Ինչ վերաբերում է հեցին, մենք նույն պրոբլեմը, Սամվել Սարգսիչ, ունեցանք ձեր մտածելակերպի առումով։ 10 տարի էլի Սամվել Սարգսիչը թույլ չտվեց այդ գովազդային բաները, էս արեցինք, էն արեցինք, էն արեցինք, բազմաթիվ ընտանիքների բարեգործական Գյումրիում հարյուրավոր տներ նվեր տվում, ոչ մի բանը չի այսպես թմբկահարվել։ Հիմա նույնը հեցի մասով բավականին ներդրումային աշխատանք ա ծավալվել վերջի 10 ամսում, որպեսզի ձեզ պարզ լինի։ 25 թվականի ներդրումային ծրագիրը կատարվել է 49%-ով։ Այսինքն մեզնից հուլիսին վերցրեցին, այն լավ գործանելու վախտը հետո էր ու չարվեց այդ աշխատանքը։ Վերցնում են ինչ-որ հիմար վարկեր են փակում։ Չնայած որ վարկերի տոկոսները գոնե դա արդեն իրանք էլ ընդունեցին եւ այնքան տղամարդ չեն, որ սուտ են խոսացել իբրեւ թե վարկերի տոկոսները հոսանքի գնի մեջ ա, հետո ստիպված իրանք ընդունեցին, որ պարոն Կարապետյան իր գրպանից ա վճարել։ Հիմա տանում են այդ վարկը վճարում են, ինչա թե ցույց տան մենք ընկերությունը առողջացնում ենք, պարտքը քչացնում ենք։ Այնինչ բիզնեսի մեջ դա հիմարություն ա։ Հակառակը դու պիտի քո ինֆրաստրուկտուրան զարգացնես, եւ ամենակարևոր հանգամանքը 25 թվականի վերջին եռամսյակում, 24-ի վերջին եռամսյակի հետ համեմատած 40% անջատումներ աճել են։ Այսինքն այն թեզը, որ փորձեցին հեցը բերել իբրև թալան, չգիտեմ ինչ, անգամ իրենց կոնտրոլի տակ գտնվող դատարանն ա դա ֆիքսել, հավելագրումների մասով ապացուցված չի համարել։ Միայն կա երկու տարբերակ։ Կամ մենք գնում ենք ձեզ հետ բացարձակ հաղթանակի, կամ կոալիցիա ենք կազմում։ Դա էլ է հաղթանակ, բայց հաճելի հաղթանակը, երբ մենք ձեզ հետ միասին միանձնյա տանում ենք։ Մեր ֆուտբոլային թիմը տարավ հաղթանակը, չեմպիոն դառավ։ Հիմա մեր հերթն է չեմպիոն դառնալու։ Դա մենք թողնում ենք վերջին հարց։ Եթե ուրիշ տարբերակ չեղավ, մենք կօգտվենք այդ հնարավորությունից, բայց հավատացեք ինձ, մենք այնքան ենք մոտիկ միանձնյա հաղթանակի, որ շատ ցավալի կլինի, եթե մենք չունեցանք։ Մեզ ընդամենը պետք է մեր համախոհներին համոզել գնան ընտրության։ Դուք պատկերացրեք, հանրապետության երիտասարդության 67%-ը մեզ հետ է։ Եթե մեր համախոհները գնում են ընտրատեղամաս, մենք ունենում ենք բացարձակ հաղթանակ։ Ձեր թաղերում մենք հաստատ միանձնյա հաղթանակ ունենք, բայց մեզ պետք է դա անենք ամբողջ հանրապետությունում։ Մենք պետք է որոշումները կայացնենք միանձնյա եւ գնանք առաջ։ Բայց չկասկածեք, որ մենք անելու ենք դա։ Դրա համար ընդամենը 10 օր ունենք։ Բոլորս գիշեր ցերեկ պետք է պայքարենք այդ մի նպատակի համար, որ ժողովրդին հասկացնենք գնան ընտրության։ Մարդիկ անտարբեր են, ապաթիայի մեջ են, բայց մեզ հաջողվեց զարթնեցնել ժողովրդին։ Հիմա ես ուրախ կլինեի, մի քիչ ավելի ակտիվացնենք մեր խոսակցությունը, ձեր հարցերին պատասխանեի, քանի որ հաստատ դուք կունենաք հարցեր։ Պարոն Կարապետյան, շնորհակալություն։ Այդ 300,000-ի մեջ առաջի էտապով չեն գալու Ադրբեջան, Բաքվում ադրբեջանցիներ։ Սիրիայի անապատներից ԻԳԻԼ, ԴԱԻШ գտնելու են բոմժերի, պասպորտը տան, ասեն էլ գնացեք ընդ, այսինքն վտանգը շատ ավելի է, քան այն ինչ որ ասում է։ Եվ դե իրենք ագրեսիվ մասսա են ուղղորդելու, ովքեր շատ արագ 10-15 երեխա ունենալով փորձելու են փոխել ժողովրդագրական տվյալները Հայաստանում։ Քանի որ ինչ, մի 10 տարի հետո մի հատ ռեֆերենդում կանեն եւ միացնեն երկու պետությունը իրար։ Իրենց հեռավոր նպատակը իրոք դա է։ Եթե Ալիևը ամեն օր այդ պահանջը ներկայացնում է, ինչ կանել սրանք ասեն, թե չկա։ Ինչը չկա, իրենք ասում են չկա, այնտեղ հաջորդ օրը հայտարարում են, որ սա խաղաղության պայման է։ Այսինքն ինչը չկա։ Ամեն ինչ կա, մենք պետք է դա կանգնեցնենք, ուրիշ տարբերակ մենք չունենք։ Կոպիտ ասած, կամուրջները այրված է, էլ տարբերակ չկա, սա է։ Չկա, տարբերակ չկա իրոք։ Եկավ ամսի 7-ը, ժամը 8-ը փակվեց, քվեատուփերը բացեցինք, ամենավատ սցենարի դեպքում հավաքական ընդդիմությունը անպայման հաղթանակը ունենում է։ Հիմա ստեղ այդ քվեները մենք կարողանալու ենք պահենք, թե չէ։ Ես կարող եմ ձեզ ասել, մենք հաղթելու ենք եւ ձևավորելու ենք կառավարություն։ Մնացածից միանանք։ Տարբեր պրոցեսներ կլինեն, բայց մենք պատրաստ ենք, մենք անելու ենք ամեն ինչ օրենքի սահմաններում։ Մի քիչ, գիտեք ինչ կա, մի քիչ Փաշինյանին էլ անոնց հրեշի կեցվածք են տվել, որ ինքը ամենակարող է, հասկանում եք, այսքան ինքը հաստատ կեղծելու է ընտրությունները։ Մենք դրանում կասկած չունենք, որովհետև բայց ինքը չի կարող ամբողջությամբ կեղծել։ Ինքը չի կարող լինել ոչ լեգիտիմ կառավարիչ։ Փաշինյանի հակառեյտինգը Հայաստանում ավելի բարձր է, քան Հիտլերի հակառեյտինգը Իսրայելում։ Մենք շատ մեծ խնդիրներ ունենք ջրամատակարարման համակարգի հետ կապված, որը որ արդեն երևի այդ ոչ միայն 25-30, այլ 50 տարի ոչ մի գլխամասային կառույց աղբյուրների հետ մեր խմելու ջրի սնուցման աղբյուրներն են բավականին շատ կորուստներ ա լինում եւ այդ ջրերը կորում անհետանում են ու շատ քիչ քանակությունն ա հասնում մեր բնակիչներին։ Ես գիտեմ այդ խնդիրները, դա համատարած ամբողջ Հայաստանով այդ պրոբլեմը կա, դրանք տրվի համակարգային լուծում։ Եթե մենք կարողացել ենք շատ արագ, ընդամենը 1-2 ամսվա ընթացքում հոսանքը ավելի վատ վիճակում էր, քան ջուրը։ Հոսանքի հարցը մենք ամիսների ընթացքում ամբողջապես լուծում ենք տվել։ Մինչև սրանց գալը մենք խնդիր համենայն դեպս չունեինք։ Նույն ձև է լինելու է ջրի հետ։ Մենք հասկանում ենք, որ դա ոչ միայն խմելու մասին է խոսքը, գյուղատնտեսություն զարգացնելու մասին է խոսքը։ Մեր երկրում տասնյակ անգամ ավելի շատ ջուր կա, քան մեզ անհրաժեշտ է։ Հայաստանը այն հազվագյուտ պետություններից է, ով կարող է ջուրը արտահանել։ Դրա համար դա դառնալու է մեր պետության զարգացման միջոցներից մեկը։ Դուք մի անհանգստացեք։ Հիմա ունենք մի հատ իրականություն, որ մեկի հետևում կանգնած է իշխանությունը պարագլխի գլխավորությամբ, ունենք մյուս կողմում ձեզ, ձեր այդքան բարեգործություններով, ինչպես դուք նշեցիք, իրենք մահվան խորհրդանիշն են, իսկ դուք կյանքի, ինքը քայլում է ու բոլորին հարցնում է՝ ինչու չեք մահացել, իսկ դուք կառուցել եք Ստեփանակերտի հիվանդանոցը, որտեղ բազմաթիվ կյանքեր են փրկվել։ Այս մեր ամբողջ պայքարի գլխավոր շահառուն դուք եք։ Դուք եք հիմնական տերը, ինչը որ մենք անելու ենք։ Դրա համար ձեր սերունդը պետք է դա լավ հասկանա, որովհետև ձեր սերունդը ավելի ագրեսիվ հայրենասեր պետք է լինի։ Քանի որ մենք այն որ ասում արդեն տարիքով մարդիկ ենք, մի բան լավ, մի բան վատ, յոլլա գնանք, բայց դուք չեք կարող ապրել ադրբեջանցիների հետ, ավելի ճիշտ ոչ թե հետ, իրենց տրամադրության ներքո, դրա համար շատ էներգիայով երիտասարդ ես, հիմա իսկական ժամանակն է քո էներգիան ցույց տալու։ Աշխատում եմ այդ ուղղությամբ։ Հիմա մեր հերթն է, ձեր սերունդի հերթն է, որ բարձրանա ու պայքարի։ Իրոք ակտիվ քարոզչություն արեք, ակտիվ պայքարեք, որ սրանց հեռացնենք։ Վստահ եղեք, որ ինձ իշխանություն պետք չի։ Ինձ հնարավորություն է պետք օգնեմ մեր ժողովրդին։ Այդ իշխանության մասին չի խոսքը։ Ես ամենալավ կյանքով ապրող մարդն եմ եղել վերջին 30-35 տարիներին։ Բայց երբ որ դու երկար ապրում ես Սփյուռքում, քո մեջ սկսվում է, դե ոչ բոլորի իհարկե, բայց հիմնականում, հիմնական այն նորմալ մարդու ծնունդներ, որ ասում են կան, իրենց մեջ այդ հայրենասիրական ագրեսիան ավելի է զարգանում, քան նույն, չվիրավորեմ ձեզ, նույն Երևանում ապրող մարդկանց, որովհետև դուք ամեն օր հայ եք տեսնում։ Մենք ամեն օր ինչ ազգ ասես տեսնում ենք ու համեմատում ենք մեր հայերի հետ ու միշտ տեսնում ենք, որ հայը ուրիշ է, այդ ուրիշ, ուրիշ, ուրիշը մեջը ձևավորում է մի անսովոր հայրենասիրություն։ Դրա համար ձեր բախտը բերել է, դուք չեք տեսել մեր տեսածը ու լավ կլինի չտեսնեք։ Մենք ունենանք ուժեղ Հայաստանը մեր հողերի վրա, քան թե ուժեղ հայ մարդիկ այլ երկրներում։ Մենք ձեզ հետ դրանք կհասնենք, դրա համար բոլորդ պետք է ուժեղ, ինքնավստահ, 10 օր համառ պայքար մղեք։ Էլի եմ ասում, մեր հաղթանակը շատ մոտ է, մեզ մնում է ընդամենը մեկ քայլ։ Հաստատ պայքարելու ենք մինչև վերջ։ Իրոք շատ կարևոր է, ժողովուրդ ջան, չհանգստանաք, հույսով եղեք, հաստատ կարող եք չկասկածել, որ մենք հաղթելու ենք, մեկ վայրկյան չկասկածեք։